Նրա ծննդավայրն այսօր Իրանումն է կրում։ Ինքը այնտեղ ուներ 3 ծածկանուն. Բարադատի ուչիցել, գլգլո արջ, մեկ է խչո։ Այս փոքր տան մեջ մենք մեծացել ենք 6 երեխաներով, 5 եղբայր, մի քույր, ծնողներս, տատ, պապ, հորաքույր, հորաքրոջ աղջիկներ, մեծ ընտանիք։ Ես 4-րդն եմ, ինձանից մեծ 3 եղբայր ունեմ։ Ինձանից փոքր քույրիկս է Ռուզանան եւ մեր ամենաթակավորը Թաթուլին։ Թաթուլ Կրպեյան, Արցախյան պատերազմի մասնակից, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս։ Թաթուլը լինելով մեր տան փոքրը եւ մեր զվարճանքներ եւ մեր ուշադրության առարկաներ եւ մեր բոլորի կուրտներ։ Ինքը ռն լավ չէր ասում, ռես, ռերա, սուր, լավի կոպար, մի հատ կրջուկ պավարլոտ ու հասանք, իս ռավի կոպար եկել էր ուրախացած, Թաթուլը գիտեք նենց լավ բան ասել, ուրախության չապ չկա։ Ինձանից մեծը Գրիգորը, ասենք, մամային աղբյուրիս ջուր բերելն էր իր վրա, Մինասը հարտուկ էր անում, մեր շորերը բանը, Թաթուլը ազատ քաղաքացի էր, քանի որ ինքը փոքր էր։ Ամենափոքրն էր, բայց ամենտեղ պետք է առաջնորդ լիներ։ Թեգուս մանուկ հասակն խաղերի մեջ է, պետք է անպայման հրամանատարն էր։ Չէ, չէր խաղակ, խռով էր դետար։ Տատիկս պատմում էր ամբողջ օրերով, ժամերով իրենց գաղթի պատմությունները, թե ոնց գաղթեցինք, ոնց էինք ապրում այնտեղ, ինչքան սիրուն էր մեր տունը, ինչքան սիրուն էր մեր կարսը, կարսի նահանգի Նախիջևանից էին։ Այդ պատմվածները մեզ Թաթուլին դարձրեցին Թաթուլ։ Երևս գաղթական տատի պատմություններով տարված Թաթուլը որոշում է պատմաբան դառնալ, բայց ժամանակներն այլ էին, պահանջները եւս, ազգին հերոսներ էին պետք։ Իր նպատակը Մոսկվա գնալն էր, ավելի շուտ Տուլա, այն ժամանակ Զենքի կենտրոնը արտադրության Տուլան էր, այնտեղից Զենք էին գնում։ Ես որ գործից դուրս էի գալիս, գնում էի կամ երեխեքին թողում էի կեսուրից, գնում էի, իմ վրա ջղայնանում էր, ի՞նչ կա այնտեղ, ասում եմ, իզուր խոսում են, այնտեղ մեր ժողովրդին Սումգայիտ են անում եւ այլն, իսկ այստեղ կանգնած խոսում են, մենք պետք է գնանք այնտեղ, ինքը գնաց։ Միաբերան որոշել է, որ չեն խառնվում իրեն գործոնին, եթե ինքը նպատակը դրել է, գնում է, ուրեմն ոչ մեկը ոչ մեկի հորդոր հետ չի պահի։ Դրա համար պետք է իրեն օգնել, ով ինչ կարող է։ Թաթուլին այլևս ոչինչ չէր կարող կանգնեցնել, ոչ նորաստեղծ ընտանիքը, ոչ էլ ծնողները։ Կիսատ թողեց ուսումը եւ մեկնեց Արցախ, ոչ միայն զենքով, այլև պատմության դասագրքով։ Թաթուլն արցախցի երեխաներին հայոց պատմություններ դասավանդում։ Ինքը հենց առաջին անգամ որ մտելա դպրոց, որպեսի ճշտի, թե գյուղում ինչպես են տրամադրված մարդիկ երեխեքին, այսպեսի շարադրություն է հանձնարարել, ինչպես դուրս գալ ներկայիս ծանր իրավիճակից։ Ու պատկերացրեք, կարդացել եմ ամբողջ այդ երեխեքի գրածը, ամեն մեկը երևում է, թե ընտանիքում, որ ընտանիքում ոնց են տրամադրված։ Թաթուլն իր ջոկատով կազմակերպում է Գետաշենի շրջանի ինքնապաշտպանությունը։ Ես Երևանի օդանավակայանում չեմ իջնի, ասելով Գետաշենը հանձնեցինք։ Ասեց, Գետաշենը կդատարկվի միայն իմ դիակի վրայով, պես էլ եղավ, Գետաշենը չէ դատարկվի, Գետաշենցը ամբողջ հույսը, հավատը Թաթուլն էր։ Շահումյանում թեժ կռիվներ էին, Թաթուլն իր զինակից ընկերների հետ ռազմական հրաշքներ էր գործում, թշնամուն պահելով ահ ու սարսափի մեջ։
տղաներից մեկը, ով պատմում էր, որ մի առիթով, երբ որ ինքը գետաշենում, ուղաթիռին մոտեցել է, որ լիքը լցված է նեղը ու տեղ չկար նստելու, ասում է հեռվից Թաթուլը եկավ, ասում է իսկապես չգիտեի, որ Թաթուլն է, ասում է ոնց է ծառից միրգը թափվում, այն միանգամից բոլոր, ինչքան տղամարդ կար, ինչքան մարդիկ կային ուղաթիռի մեջ, բոլորը նենց փախան, ոնց որ միրգը թափվեր ծառից միանգամից։ Ադրբեջանական իշխանությունը որոշում է գրոհել նոր թափով։ Երկարատև պայքարից հետո 1991 թվականի գարնանը ադրբեջանական օղակգործողության արդյունքում գետաշենն ընկավ։ Որ ասեցին գետաշենը հանձնվավ, մենք արդեն որոշում ենք, որ ծնողներիս համոզենք, որ Թաթուլը կգա։ Որ գետաշենը իմացանք հանձնվել է, ես գիտեի, որ 100% որ չկա։ Գիտենք, որ այդենց է լունելու, բայց չգիտենք, որ այդկան շուտ կլներ։ Եվ նորից իմացյալ մահ, Թաթուլին հայրենի գյուղ բերեցին, հերոսացած։ Մեր ապրելու կերպը փոխվեց, եթե իմ եղբայրս իրեն ամենաթանգը իրեն կյանքը զոհաբերել է հանուն հայի, հանուն ազգի, հանուն ժողովրդի, ես իրավունք չունեմ այլ կերպ ապրելու։ Ասում էր մայիսին կգամ, պապ ջան, ձեզի տանը ընդեղ մի քանոր կմնակ մայիսին էլի, գնանք ընդեղ ապրենք։ Թաթուլը ռազմագետ էր, զինվոր, պատմաբան, երբեմն նաև բանաստեղծ, որը հրաշալի երգում էր։ Տեսեք աղավնին, նոյատաբանին, Էգարձուկ ագնաց, Հիսար Տավրոսին։ Երկրի համար ամենածանր պահին Կրպեյանների ընտանիքը կորցրեց որդուն, հայրենիքին նվիրելով իսկական հերոս։